Ձեռբերեք 20-անուն լամինատի հատակներ 2700, 4700, 6700 դրամով մինչև օգոստոսի 20-ը։ Բարձրաց առաջին ԵՄ-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրավապաշտպան լրագրողներ Հանուն Մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Տիկին Ժաննա Ալեքսանյան, բարձրաց Տիկին Ալեքսանյան։ Տիկին Ալեքսանյան, օրերս բոլորս էլ տեղյակ ենք, թե ինչ էր տեղի ունենում կառավարության առջև 44-օրյա պատերազմի եւ առաջին Արցախյան պատերազմի մասնակիցներ ներկայացող համերեն դպս այդպես էին ներկայանում անձինք կազմակերպել էին, այսպես ասենք, շոուի ամենայն հավանականությամբ, պահանջում են կառավարությունից գործադրել ջանքեր Լաչինի միջանցքը բացելու համար, հակառակ պարագայում սպառնում էին գնալ եւ իրենք զենքի ուժով եւ ուժով բացել այդ ճանապարհը։ Ստացվում է այնպես, որ ձեր կարծիքով սա չի նշանակում է արդյոք, որ պետության հանդեպ քաղաքացիների վստահությունը այնքան է ընկել, որ իրենք են նախաձեռնում նմանատիպ միջոցառումներ, չնայած այդ մարդիկ գնացին, հասան Կորնիձոր, մեծ մի քանի ժամ անց նրանց մասին ընդհանրապես որևէ տեղեկություն չկար, ինչ են անում, որտեղ են։ Ձեր կարծիքով սա ուղղակի հասարակության մոտ փորձում են տպավորություն ստեղծել, թե պետական մարմինները չեն աշխատում, թե իսկապես հասարակության մոտ այնպիսի մակարդակի է հասել անվստահությունը պետության հանդեպ, որ իրենք են փորձում դառնալ պետական գործառույթներ իրականացնողներ։ Գիտեք, ես այդպես չէի դնի հարցը, որ պետության մոտ ուզում են առաջացնել ինչ-որ անվստահություն պետության նկատմամբ։ Գիտեք, իրավիճակը, եւ ասեմ, որ այդ զինվորականները, որոնք կառավարության շենքի մոտ բողոքի ակցիա են անում, նրանք մեծ մասը, որքանից հասկացա, առաջին Արցախյան պատերազմին մասնակից են, կային նրանց մեջ այդպիսի մարդիկ, եւ ես այնպես եմ ընկալում, որ հիմա այս իրավիճակին անտարբեր մնալը, եթե դու հայրենիքի համար պայքարել ես կամ առաջինին մասնակցել ես, Արցախի համար պայքարել ես, դա, եւ գիտեմ շատ այդպիսի զինվորականների, որոնց համար դա սրբություն է։ Ես տպավորություն չունեմ, որ իրենք դուրս են եկել ինչ-որ բան պետության անվստահության եւ այլն։ Նախ ասեմ, որ ես ինքս անվստահություն ունեմ պետության նկատմամբ։ Գիտեք, այս իրավիճակը մենք տեսնում ենք պետության։ Դուք լսել եք մի անգամ, ասենք, վարչապետը մի հորդոր, մի խոսքուղի այս սովի գնացող ժողովրդին, ասենք, զուտ մարդկային, նույնիսկ այդ տարերը մենք չենք տեսնում։ Ես մեղմ բառ օգտագործեմ, անտարբերություն բառը օգտագործեմ, բայց ավելին ես կարող եմ ասել, եւ գիտեք, ես կարծում եմ, որ զինվորականները ուզում էին իրենք օրինակ լինել, որ մյուսները ոտքի կանգնեն, եւ եթե պետք է գնան զենքով բացեն այդ ճանապարհը, որտեւ դուք տեսնում եք, որ ինչ վիճակ է արդեն Արցախում։ Հարցը սովը չի միայն, դուք գիտեք, որ արցախցիների մոտ շատ բարձր արժանապատվություն կա, եւ իրենք այդ քաղաքական գնահատականները ավելի բարձր են, քան ասենք սոցիալական այս վիճակը, որ ես այդպես գիտեմ հաստատ, եւ մենք գիտեք, մեր կայքով լուսաբանում ենք նաեւ, եւ շատ հաճախ արցախցիների հետ նայք, այսօր մի նյութ է մեր Նարեկը պատրաստել, Facebook-յան մի խումբ է ստեղծվել արցախցիների, որոնք ուրեմն փոխանակում են, ասենք, մեկը, ասենք, պանիրը կարաքի, չգիտեմ, սիգարետը, այստեղ հա։ Եվ մենք նյութ ենք արել այդ խմբի հետ, նրանք ասել են, որ մենք մեկը, որ սովամահել լինենք, աղդամից բերված ուտելիք մենք չենք վերցնի։ Տեսեք, նա արժանապատվությունը շատ բարձր արծացնում։ Այս որտեվ չեն ուզում կորցնեն այն տարածքը, հայրենիքը, որ իրենք ապրել են, եւ ես շատ վստահ եմ, որ չեն էլ կորցնելու, եւ չի կարող Ղարաբաղը լինել Ադրբեջանի կազմում։ Եվ այդ հայտարարությունները դեռևս փարկածո դրանք հայտարարություններ են եւ խոստումներ մեր թշնամի պետություններին, բայց փարկածո ստորագրված չի այդ փաստաթուղթը դեռ։ Եվ ես այդ զինվորականների մասով, գիտեք, այդ քանի որ հարցահինձ այդ տեղից էր սկսել, ես այդ կարծիքին եմ, եւ կային Արցախյան պատերազմից հետո էլ ջոկատներ,
ban voronc, es duha barovas, în barcer voku, et zgadzoguțiam, voronc pe care satarein jogovartin, et pohan sumenirin, se duha jogovartin. Ima piti linene pisi, hambej, voronc caroganan, ieșim cartum vor, ne rang, tășnamia merpetuțiune irin samar. Ես երեկ լսեցի Գագիկ Մելքոնյանը, այ որ ասեց որ արտասահմանային արտասահմանություն եւ շատ կոպիտ խոսեց, այսինքն համաձայն չեք այդ կարծիքին, բացարձակապես ես համաձայն չեմ, իհարկե դա հորինված է, դա իշխանության ներկայացուցիչները իրենց ապահովագրելու դիմացիներին վարկաբեկելու, ասենք ինչ որ զբաղված են թերապես քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչները, տեսնում ես, ավելի շատ ես այդ տպավորությունը վստահ եմ, որ դա ավելի շատ։ Տիկին Ալեքսանդրյան, ուղղակի հիմա կներեք, էլի եթե հիմա էլի այլ ջոկատ հերոսներ, որոնք դեռ կան, կամ ասենք մարդ, որոնք մասնակցել են ՊԱ, կամ որոնք հենց մտահոգ են Արցախի հարցով եւ կրակում են ընդեղ եւ պատանդ են վերցնում եւ գերի են վերցնում, դա մենք ու չի կարող sense լուրը նստել ու նայել, բայց այդ տղամարդիկ են, չէ՞, որոնք ավելի բան չպետք է ամբոստանան։ Դե իհարկե։ Տիկին Ալեքսանդրյան, ուղղակի գիտեք ինչի համար եմ ասում, տպավորությունն այնպիսին էր, որ եկան կառավարության դիմաց, արեցին իրենց ակցիան, շարժվեցին դեպի կորնիձոր, հիմա նրանք ընդեղ են, թե ընդեղ չեն, ոչ մեկ չի գիտի, եւ ադրբեջանական մամուլը ուղղակի շատ ահավոր ուժգին, դե թող մեր մամուլն էլ ադրբեջանական մամուլի մասին գրի, ես կարծում եմ, որ պարզ է, նրանք չեն կարող անցնել, ուղղակի ինչ պետք է անեն շարունակությունը, եթե կամ ինչ վտանգ են նրանք ներկայացնում այս պետությանը, Փարկասո Նիկոլա ամբողջ ուրեմն ոստիկանական համակարգը լցրել է եւ ոչ միայն ինքն է շրջապատված, այլ կառավարության շենքը եւ քաղաքացիներից պաշտպանվելու բոլոր միջոցները ունի, այնպես որ մտահոգվելու ես բան չեմ տեսնում եւ ես կեղծ չեմ տեսնում այդ զինվորականների, եւ ես շատ կուզենամ, որ մենք համախմբվենք, շատ մենք չնայենք այդ զինվորականներին որպես, չգիտեմ, ինչ որ շոուներ, բայց չեմ հավատում, որ այդքան մարդու մեջ չկային այդ, ինչ պրովոկացիա պետք է անեն, ոչ ընդդիմություն են, ոչ բան, ոչ ինչ պիտի անեն, ուղղակի ասում էր, որ ուղղորդվում են ընդդիմության կողմից, ես կարծում եմ, որ դա ԿՊ-ի քարոշությունն է ընդհանրապես իրենց ապահովագրելու համար, թե քարոշությունը ասեցիք Տիկին Ալեքսանդրյան, հիմա անցնենք քաղաքապետի ընտրություններ, որովհետև սկսվել է քարոշությունը արդեն, ու բոլորս էլ համար գաղտնիք չէ, որ Երևանի քաղաքապետի ընտրությունը դա համապետականին հավասար է, քանի որ ընտրողների մեծ, եթե կեսը կարծեմ, եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետության ընտրողների մի զգալի ստվազանգված Երևանում է, եւ հենց քաղաքապետի ընտրություններն էլ վերածվում են, այնտեղ մենեջեր պետք է ընտրեն, իրականում քաղաքի կառավարիչ, բայց ոնց որ թե վերածվում է քաղաքական ավելի շատ շոուի, այսպես այսպես ասենք, եւ առաջիկա ընտրություններում քաղաքական ուժերը, քաղաքի մենեջերի ընտրությունը տարօրինակ կերպով հավասարացնում խորհրդարանական ընտրություններին, այսինքն որոշվում է ով դարձավ Երևանի ընտրվեց քաղաքապետ, ամենայն համանականությամբ նայել առաջիկա խորհրդարանական ընտրությունին հնարավոր նաև վերցին, նաև մեծ ամասնություն խորհրդարանում, տարօրինակ կերպով այս խորհրդարանական, այս քաղաքապետին ընտրություններին խորհրդարանական որևէ ուժ ընդդիմությունից չի մասնակցում, ձեր համար դա տարօրինակ չի, դե ընդդիմությունը, չգիտեմ ինչ ասեմ այդ ընդդիմության մասին, չգիտեմ, իրանք պարզա ինչ պիտի մասնակցեն, ոչ մի բան իրեն չեն մասնակցում, բացարձակապես այդ առիթա լինում, մեծ-մեծ խոսում են, մենակ հիմա ընդդիմությունը այդքան կարևոր չի, որովհետև տենց հեղինակությունը չունի, փաստորեն եթե Հայկ Մարությանը ինքը մտավ այս ընտրական փուլի մեջ, ավելի ինձ թվում է հեղինակավոր է, քան ընդդիմության որևէ ներկայացուցիչ, եթե կդներ ես քաղաքապետի, գուցե չեն վստահում, որ ընտրությունները ազատ եւ արդար կլինեն, դե ով է վստահ, ես չեմ վստահում, ես չի, որ ես ասենք իրենց ընտրակենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը ԿՊ-ից, ասենց չգիտեմ, դա ասենք ոչ մի նորմալ մարդ չի կարող էլի դա վստահի, դրան իրանք ասում են Վահագը շատ ազնիվ է, բան ու դրանով է, էլի, բայց դուք պատկերացրու՞մ ես այդ մեծամասնություն կուսակցությունը ու իր ներկայացուցիչն է ԿՀ-ի նախագահը եւ այլն, եւ այս ուղղակի ժողովրդավարություն բառը իրավունք չունի վարչապետը գործածի, ես արգելում եմ այսպիսի պայմաններում, երբ որ բացահայտ
tăcați unen, ai can când date țin când argețin, baiți me camânați irenți tegnațiun, e na dar că ei nahaga. Ince ies mătațum întrăciunerii masin. De șat cu zenain vor mărțața în bați la Erevanul hat capes, Erevan Kaghaki amar. Baiți ies pentru să ciunem ceșnăsați. Gite carten car, ha, de gite carten car Avignani et resurse varcea canciara așa e lumasin, gite că Ionesiani et bane vor arten. Gite că stăh Kaghakatsia cam paimanagir cu sacțițiune, bava canin hegina ca zergvele, ai sfercin hinctari neri în tascum, ce care o tocosain ce a perioadă să-l baiți. Avignana, aș încă anhac țancuțiune, dar nalu Yerevani Kaghakapet, în întați că vor mincte sang, ce e cafte racal, et bane durse. Ca și când carte în gorțo Kaghakapeti, un țăr carcavicea cu nenar, ies chite că ici vor baneri care e de Kaghakatsia ca în paimana gricel, nerguțe, da, e uzuma să-i vor. Guce aveli șat hamacranc liner Avignani în cad mamp. Cartumem vor, cani vor mizgați fume vor. Ai eu, am men gânăv pe canț ca să ne ian stecnațuin. Da, în țamă rarten am întunele vor. E vanț ca să ne luen, am men gânăv. Am men ghina să luvă scațac. Am men nici tăhca. E, gite că ies, voci mie, am zis, dacă Avignana, iar fost, ce credem, David Sarkisian în Dimadir, Lragrova, vor te lași, atum, harvați sunt un ce, ima vor să ai vor hai să ne ca ați relet guchi vrea bani între drama ca ha și ne divrea că l-am chei între Vivailen, mencă Lragrova ca cazma chiar puțin ero hai tare arțiuna aia, sunt n-a het veți reți, ai archeleancă, că bani, da, ies o înac nu-i zgreți, vor ies și-a dracan am ditum, da. Baiți gite că dă mi NPC încă mă chici anhascanali, e va semn naiv ca ca în cultura unei încă întanul arma. Avignan. Iisus mă, ce, mai Iisus mă asem, baiți ce mă zun vor încă anțini, adică amen gânova anțcați nelu, hetem capul mi-e stăpavoluțiune, uzun mă asem, ies anținacan vorive banciune, vorive mechine catmă, drea mare e patmă, ima ասենք մարությանը ազատ ավելի ազատ կերպ, քան որ թեմայով ենք խոսում, մի քանի բան ուղղակի ասեմ։ Այո, այո։ Ես հիմա այդ այդպեսի հարցել կտամ։ Հա, հա։ Եվ օրինակ ես կարող եմ ընտրել Վիկտոր Մնացականյանին, օրինակ, որը բավական դուրս է այդ քաղաքական բաներից եւ Երևանը շատ լավ զգում է, երբ որ ես լսում եմ, երկու հարցազրույց եմ լսել, լավ տպավորություն եմ ստացել, դեռ չգիտեմ, ինչ կլինի, ասում եմ, որ իսկ թե քաղաքացիական պայմանագիրը ոնց է ճնշելու, որ ամեն գում եք տեսնում ենք մարզերում իրենք ինչ են անում, տեղական ինքնակառավարման ծրությունների ժամանակ բան, ես մերժում եմ։ Հասկանալի, այդ պարահենց այդ համատեքստում էլ կարծիք կա, որ Փաշինյան ինքն անձամբ մասնակցելու է ընտրաշավին, ձեր կարծիքով, օրինակ, եթե Փաշինյանը մասնակցեց ընտրաշավին անձամբ, ինքը հիմա առաջ է տանում խաղաղության օրակարգը, չէ՞, սա ձեր կարծիքով կարող է վերածվել իր խաղաղության օրակարգի յուրօրինակ հանրակրվեի կողմը արդյոք։ Շատ հնարավոր է, որ ինքը, այսինքն ինչի անձնական, Հայկի ժամանակ էլ էր մասնակցում Մարության, հետո բայց իրան զորով շարով համեցին այդ բանից իրենց, իսկ ինչի է ինքը տենց մասնակցում այդ ընտրության քարոզարշավին կամ խաղաղության օրակարգ, այդ մերժելի օրակարգը առաջ տանի, ես չգիտեմ, գիտեք ինչ, հայակվեն հիմա բավականին շատ ձայները հավաքեց, 58,000, այնպես չի, որ հիմա կուրորեն մարդիկ հավատում են հենց Նիկոլ Փաշինյանին, ոնց որ 5 տարի առաջ էր, հիմա ակնհայտ է, որ այդպես չի, եւ նաեւ կան սոցիոլոգական հարցումների տվյալներ, որ բավականին իջելիս, փաստացի եմ նկատի ունեմ, չգիտեմ դա լավ կլինի, լավ է թե վատ, ինքը թող մտածի, ես ինքս մերժում եմ այդ
Շատ նման է դա իրան ուղակի, որ դուք այդ օրինակը բերեցիք, որ կարող է եւ այդ խաղաղության պայմանագրի հետ կապված խաղաղության խաղաղության օրակարգի հանրակրթվեի, հա։ Պատկերացնեմ, չգիտեմ, այդքան մարդ կգտնվի Հայաստանում, որ հիմա իրեն հավատում են, որ այդ որ գիտեք, բազմաթիվ բաներ է ասում, որոնք հետո փոխում է խոսքը եւ այլն, այսինքն այն ուզում ասել նախկին տրամադրությունները, չգիտեմ, արկա են թե չէ, չեմ կարող ասել, բայց գիտեք ինչ, իրենց համար հիմա շատ կարևոր է, ինչպես դուք նշեցիք հենց հարցի սկզբում, Երևան քաղաքը եւ այս ընտրությունները, ինձ թվում է, որ պետք է սևեռվեն, որ ամեն գնով վերջին շանսն է, ինձ թվում է, որ պետք է օգտագործեն, որ Ավինյանը դառնա քաղաքապետ։ Ձեր կարծիքով, եթե Ավինյանը մեծամասնությունն ամենայն հավանականությամբ չի հավաքի Ավինյանը, կարծում եք, համաձայն եք? Իհարկե չի հավաքի։ Եթե նա չհավաքեց մեծամասնություն, հետևաբար բնակչությունը, Երևանը մերժում է քաղաղության օրակարգին ձեր կարծիքով իշխանությունների առաջ տարած։ Խաղության օրակարգը։ Չեմ կարող ասել, ես կարծում եմ, որ հանրությունը այդքան է պատրաստ չի այդ թեմային, ինքը շատ, այսպես ասած, խոսացված թեմա չի, քննարկված թեմա չի, որ մարդիկ պատկերացում ունեն, ու հետո մենք չգիտենք ինչ նկատի ունի Նիկոլ Փաշինյանը, այդ խաղության օրակարգը բացահայտված չի մարդկանց համար, ես կարծում եմ, որ մինչև վերջ հասկանան այդ ինչը, անդադ այդ խաղության օրակարգ, խաղության պայմանագիր, խաղության ինչ որ այս հասկանալի է, այս ընտրությունները քաղաքապետի քաղաքական են, թե ի սկզբանե իրենք դատապարտված էին հենց քաղաքական լինելու ընտրությունները։ Կարծում եմ, որ դատապարտված են քաղաքական լինելու այս ընտրությունները, ԿՊ-ի համար ճակատագրական ընտրություններ են եւ ոչ մի բանի չեն շեղվելու, ու ես կարծում եմ, որ նույնիսկ չնայած ունեն նաեւ արբանյակներ, որոնք դրել են, որ ձայներ խլեն մյուսներից, այդ ամենի մասին մտածել են նախապես, բայց կգնան, ես տպավորություն ունեմ այդպեսի, որ կգնան նաեւ կոպիտ խախտումների իրենք առաջ տանելու համար եւ գրավելու Երևանը։ Բայց չէ որ դգործ հենց Ավինյանը ոնց որ թե լուրջ մրցակիցներ չունի, բոլոր այն մրցակիցներն էլ ովքեր կան նախկին պաշտոնյաները, բայց Ավինյանը այդպեսի հեղինակություն չունի, եկեք փաստենք, ուղղակի զուտ նաեւ կարծեմ 9% էր, կարծես ինչ որ մի հարցում տեսա, կարողա գելափը չեմ հիշում, հա, բավականին ինքը շատ իր ռետորական այդ բանը չունի իր մեջ եւ այլն, եւ հետո ավելի բացասական էր, երբ որ փոխվարչապետ էր ընկալվում, բացասական, եւ կային ավելի շատ իր մասին խոսակցություններ, եւ կարծում եմ մարդիկ չեն մոռանում, եւ դա այդ ամենը տրամադրություն է ձևավորում, Հայկ ջան, եւ կարծում եմ ինքը չի հասցրել մի շերտ ձևավորի իր համար, որով կարող էր առաջ գնալ։ Տիկին Ալեքսանդրյան, քաղաքացիական պայմանագիրը կարծես թե տապալել է բոլոր ոլորտներում, համաձայն եք? Այո, լրիվ։ Եվ այդպիսի տապալված ոլորտներով հանդերձ, այդպիսի կուսակցությունը կազմակերպելու է Երևանի քաղաքապետի ընտրությունները, դրանք ձեր կարծիքով ազատ եւ արդար են լինելու։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ։ Հիմա արդեն, քանի որ կա կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահը, արդեն այդտեղից եթե սկսենք, չի կարող ազատ եւ արդար լինի այդ ընտրությունները, ինչի համար շատ ափսոսում եմ։ Եվ հիմա էլ որ տեսնում ենք, թեկուս վարչական ռեսուրսի չարաշահումը, որ փաստենք, ասենք, գիտեք ինչ, փորձեք ազնիվ լինել, թող հրաժարվի թեկնածություն, սա ինչ մոլուցքա, ասենք, կամ ուրեմն աշխատի ինենց, որ կարողանաս մարդկանց վերականգնես այդ վստահությունը քո նկատմամբ։ Ես կարծում եմ, որ բավականին կարող է խաղակարտերը խառնել Հայկ Մարությանը, չնայած իր նկատմամբ է տենց միանշանակ, գիտեք, այն սև ու սպիտակ եւ այն ինչ որ հետո այն ժամանակ այսպես հեղինակություն ունեցող Նիկոլը իրեն այնպես սատարում էր, իր Քարոզարշավին մասնակցում էր եւ այսպես կյանքի գնով, բայց չնայած Հայկը այն ժամանակ այդքան դրական
încă tir humora interagrerul, iva ilem bava când dera când ba nu nere, to încă masnac celer hisume că transportit hangat ma, iva esca încă uni aveline darumov mart cand meci can aviniana. Iepzel cartico vercin hartetic in Alexandru. Ies hajovutunem mahtum. Bolorin. Vorbe mete tocum etazi vor ies inchor ies chunem vorbe tens dircoroshum ies asumem pastatsi inchor ies gtnumem vor reala cam real ci cam ci stada te zăpavoluțiunea etpisi. Și alții nu au luat Tikin Alexanian, mer rutat itocnerin hișesten, vor hirun calele în Kirava Paștpan, le ragrohner, anul martu irau în Kirhasa, ca în cazma Kirpuțian Nahaga, Tikin Jana Alexanianii.